Տարածաշրջանում նոր իրողություններով պայմանավորված թե Ադրբեջանը, թե Թուրքիան փորձում են առավելագույնս օգուտ քաղել նոր իրավիճակից։ Հայաստանը կարծես թե մի կողմ է քաշվել եւ փորձում է իր միջազգայինորեն ճանաչված սահմանների փաստով իրեն պաշտպանել։ Մինչդեռ ակտիվ խաղի մեջ է մտել Ռուսաստանը եւ կարող եմ ասել միայնակ դուրս է եկել Թուրքիայի եւ Ադրբեջանի դեմ։ Ռուսաստանի քայլերը միտված են իր ազդեցության ոլորտների դերևս պահպանմանը։ Եթե նախկինում դա անում էր Հայաստանի դեմքով, ապա այսօր դա անում է ուղիղ իր դեմքով։ Քանի որ գնում է ուղիղ գործընթաց առանց որևէ միջնորդավորվածության, ապա Թուրքիան շատ զգուշավոր է դարձել։ Թուրքիան նաև զգուշավոր է դարձել իր աշխատանքային օրակարգում։ Եթե վերջին ամիսներին նրա նկարտումները անթակույց էին հարավային Կովկասում, ապա այսօր կտրուկ փոխվել է դեպի մերձավոր արևելք, ինչու՞ չէ նաև Կիպրոս։ Ռուսաստանը նաև քաջ գիտակցում է, որ թյուրքալեզու այլյանսն առաջին հերթին հենց Ռուսաստանի Դաշնության դեմ է, հենց Ռուսաստանին թուլացնելու դեմ է։ Դրա համար դեռևս համբերատար փորձում է Ադրբեջանին հասկացնել, որ հետագա ճանապարհը պետք է անցնի Ռուսաստանի հետ, ոչ թե Թուրքիայի։ Ադրբեջանում շուտով կարող են ընտրության առջև կանգնել, կամ Ռուսաստանի Դաշնություն, կամ Թուրքիա։ Երկու ընտրության դեպքում էլ Ադրբեջանին սպասվում է շատ բարդ ներքին և արտաքին քաղաքական կյանք, քանի որ երկու դեպքում էլ պատիժ լինելու է։ Իսկ մենք ինչ օգուտ պետք է ակնկալենք։ Օգուտները շատ են, բայց չպետք է ակնկալել, այլ գործուն քայլեր ձեռնարկել։ Նույնիսկ տխրահարճակ փաստաթղթից հետո մենք կարող էինք համեմատաբար բարվոք դիրքեր ապահովել մեզ համար։ Մենք այդպես էլ խնդիրներ չենք ստեղծում միջազգային հարթությունում Ադրբեջանի համար։ Առաջին՝ գերիների հարց։ Երկրորդ՝ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքից տեղաբնիկներին տեղահանելու հարցը։ Երրորդ՝ պատերազմի ընթացքում արգելված զենքի օգտագործման հարցը։ Չորրորդ՝ պատերազմի ընթացքում մարդասիրական օբյեկտների թիրախավորման և խոցման հարցը։ Հինգերորդ՝ վերջապես Ադրբեջանի ռազմական հանցագործության մեջ մեղադրելու հարցը։ Մեր փոխարեն ոչ մի երկիր, նույնիսկ դաշնակից երկիր դա չի անի։ Մենք պետք է լինենք նախաձեռնող, և եթե այդ ժամանակ մեզ չաջակցեն դաշնակից երկրները, նոր կարող ենք ասել, որ սա վատն է, նա վատն է։ Մի խոսքով, այսօր մեր տարածաշրջանում մենք մեր ձեռքերը ծալել և մի կողմ ենք քաշվել, փոխարենը դերերն իրենց վրա են վերցրել տարածաշրջանով հետաքրքրվողները։ 1994 թվականի այսօրը երկրորդ անգամ ազատագրվեց Օմարի Լեռնանցքը, որից հետո թշնամին ստիպված եղավ աղերսել հրադադար, քանի որ հայկական զինված ուժերը հաշված ժամերի ընթացքում կարող էին հասնել Գանձակ։ Օմարի Լեռնանցքը հանձնվեց թշնամուն առանց մեկ փամփուշտ կրակելու։ Ընդհանրապես վերջին ժամանակներս և Սերժ Սարգսյանը և Ռոբերտ Քոչարյանն ուզում են ցույց տալ, որ իրենք ավելի կառուցողական են և ավելի շահավետ դիրքերից են բանակցել, քան Նիկոլ Փաշինյանի օրոք, և իրենք ավելի նպաստավոր պայմաններում են իշխանությունը հանձնել։ Եվ այդ հողի վրա փորձում են իրենց անունը մաքրել, և այդ տեսանկյունից սպասելի էր, որ Սերժ Սարգսյանը կխոսեր, որովհետև նա սպասում էր, որ այս իշխանությունը ձախողի և ինքը նոր սկսի խոսել։ Սերժ Սարգսյանն ասում էր, կգա ժամանակը կխոսեմ։ Այս մասին Գալայի հետ զրույցում հայտարարեց քաղաքագետ Արմեն Վարդանյանն, անդրադառնալով Հայաստանի Հանրապետության նախկին նախագահ Սերժ Սարգսյանի երեկվա հարցազրույցին։ Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ Արցախի հակամարտության խնդրի լուծումը տեսնում էր միայն փոխզիջումների միջոցով, միևնույն ժամանակ նշելով, որ մեզ համար ստանալու մասն էր կարևոր։ Ձեր կարծիքով ինչու խնդրին լուծում չտրվեց նախքան իշխանապողությունը, երբ ավելի շահեկան պայմաններ են եղել։ Հարցադրմանն ի պատասխան քաղաքագետը հայտարարեց. Այն, որ Սերժ Սարգսյանը փողզիջումների կողմնակից է, մեզ համար պարզ էր, որովհետև բազմիցս նա հայտարարել է և բացի դրանից իմանալով, ինչ բանակցային փաթեթի շուրջ է բանակցում։ Ամբողջ խնդիրն այն է, որ ովքեր բացահայտ էին խոսում դրա մասին, նրանց հողատու դավաճան էին անվանում, ընդդեմ Լևոն Տեր-Պետրոսյանի և մյուսների, իսկ իրենք իրենց ներկայացնում էին իբր ոչ մի թիզական, իրենք ոչ մի թիզ չեն տալու, բայց Սերժ Սարգսյանն ինքը խոստովանեց, որ երբեք չի եղել ոչ մի թիզական։ Իսկ թե ինչու չեն հասել փողզիջումների փոխհամաձայնության, ապա դա էլ շատ պարզ է։ Ալիևը վերջին տարիներին ուժ էր հավաքել և հզորացրել իր ռազմական կարողությունները,
Եվ Հայաստանի ու Ադրբեջանի միջև ռազմական հավասարակշռությունը խախտվել էր եւ Ալիևն ուզում էր ռազմական ճանապարհով խնդիրը լուծել եւ ոչ թե փողզիչումների։ Նիկոլ Փաշինյանը նոեմբերին ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ 2018 թվականի մայիսի դրությամբ բանակցային գործընթացը հատել էր չվերադառնալիության կետը եւ հարցը մտել էր տարածքներ ոչնչի դիմաց փուլ։ Սերժ Սարգսյանն էլ պնդում է, որ իրենք բավականին լավ պայմաններով են գործընթացը հանձնել հեղափոխական իշխանությանը։ Առհասարակ, ինչպես է գնահատում նախկին նախագահի հայտարարությունները բանակցային գործընթացի վերաբերյալ, ձեր կարծիքով Սերժ Սարգսյանն ազնիվ էր իր ձևակերպումների մեջ։ Այն որ Սերժ Սարգսյանի օրոք բանակցությունների սեղանին եղել է մինչ այժմ եղած բանակցային փաթեթներից Հայաստանի համար նպաստավորը, սրանում ես համաձայն եմ իր հետ։ Իրոք Կազանի փաստաթուղթը Հայաստանի համար ամենանպաստավոր փաստաթուղթն էր, որը ենթադրում էր 5+2 շրջանների վերադարձ Ադրբեջանին եւ դրա փոխարեն Ադրբեջանի կողմից Արցախի անկախության ճանաչում։ Ադրբեջանը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների կողմից բանակցային սեղանին դրված փաթեթին զուգահեռ իր խաղն է տարել։ Ամեն անգամ Հայաստանի իշխանությունների առջև պահանջ է դրել ազատել շրջանները հենց այնպես, եւ այդ տեսանկյունից մեր իշխանություններն անընդհատ ձգձգել են իրավիճակը։ Ասել են, այո, կտանք, բայց ժամանակ են ձգել։ Այս առումով Նիկոլ Փաշինյանը ճիշտ է ասում, որ ստեղծվել էր մի փակուղային իրավիճակ, երբ Ադրբեջանը պահանջում էր, որ Հայաստանը կամ տարածքները կհանձնի, կամ պատերազմ կսկսի, եւ ինքն էլ, որ եկավ իշխանության, անընդհատ փորձում էր ձգձգել այս իրավիճակը։ Այսինքն ամեն կողմ ճշմարտությունն իրեն ձեռնտու լույսի ներքո է ցույց տալիս, ընդգծեց քաղաքագետը։ Արմեն Վարդանյանը, անդրադառնալով Սերժ Սարգսյանի մեղադրանքին, որ բանակցությունները տապալվեցին, որովհետև Նիկոլ Փաշինյանը իր կետից էր սկսել բանակցել, հայտարարեց. «Դրանք Ալիևի համար պատրվակ են, մենք միշտ փորձագետներով ասել ենք, որ Ադրբեջանը որ պահին հզորանա այն աստիճան, որ զգա կարող է ռազմական ճանապարհով հարց լուծել, գնալու է դրան»։ Արցախը Հայաստան է եւ վերջ արտահայտությունն այդքան էլ կառուցողական չէր եւ այնպես չէ, որ Ադրբեջանն այդ արտահայտությունից հետո սկսեց պատերազմը։ Վերջին տարիներին Ադրբեջանը հասկացել էր, որ իր եւ Հայաստանի միջև ռազմական հավասարակշռությունը խախտված է եւ 2016 թվականի ապրիլին պատերազմի նախերգանք սկսեց եւ առիթ էր փնտրում Արցախի վերահարցակվելու համար։ Այո, Հայաստանի կողմից եղել են ոչ կառուցողական հայտարարություններ, բայց եթե ենթարկում ենք խորքային վերլուծության, ապա ամենևին էլ դա չէ պատճառը, որ Ադրբեջանը հարձակվեց Արցախի վրա, դա ընդամենը պատրվակ էր։ Եթե նույնիսկ Հայաստանի ղեկավարներն ադրբեջանամետ կամ ադրբեջանահաճո հայտարարություններ էլ անեին, միևնույն է, Ադրբեջանը հարձակվելու էր Արցախի վրա։